Դերասանուհի, հաղորդավարուհի եւ հաջողակ բիզնես ումն։ Լիկա, երբ եւ ինչպես խաչվեցին այս ճանապարհները։ Ես գտա այն, ինչ իմն էր։ Ինձ մոտ աշխատանքային օրը չի վերջանում։ Ես ինքս ինձ հետ եմ կռվում, ինքս ինձ հետ եմ պայքարում, որպեսզի ես հասնեմ ավելի ու ավելի ու ավելի լավ։ Ինչ դժվարություններ եք բախվել այս ընթացքում։ Քանի որ ես անկեղծ մարդ եմ, ես հիմա պիտի անկեղծ ասեմ։ Ինչպես եք պատկերացնում լակի դեսերտը տարիներ անց։ Ահա, հետաքրքիր հարց է շատ։